Հարգելի նախագահողներ, հարգելի պատգամավորներ, տիկնակ եւ պարոնայք, ձեզ ենք ներկայացնում 2022 թվականի պետական բյուջեի կատարման Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության բյուջեի կատարողականը։ Նախարարությունն ունի 21 ծրագրեր, 179 միջոցառումներ հաստատված բյուջեի մասին օրենքով, փաստացի կատարվել են 21 ծրագրեր և 205 միջոցառումներ, այսինքն 26 միջոցառում ավելին, քան սկզբնական պլանավորվածներ։ Տարեկան պլանը կազմում է 226 միլիարդ 801 միլիոն դրամ, սկզբնական պլանավորված բյուջեն, փաստացի կատարողականը կազմել է 202 միլիարդ 606 միլիոն դրամ։ Տարվա ընթացքում կատարվել են վերաբաշխումներ, փոփոխություններ, ճշտված բյուջեն կազմում է 208 միլիարդ 146 միլիոն դրամ, ճշտված բյուջեի նկատմամբ կատարողականը կազմել է 97.3%։ Նախորդ տարվա համեմատ բյուջետային ծախսերը աճել են 15.9%-ով կամ շուրջ 27 միլիարդ 796 միլիոն դրամով։ Ես կարող եմ անցնել ըստ խոշոր ծրագրի, եթե անհրաժեշտ է։ Շատ լավ։ Հարցեր պարոն Շիրմյանին։ Ես ունեմ հարց, պարոն Սիմոնյան, խնդրում եմ ասեք, սկզբնապես պլանավորվածի համեմատ, քանի տոկոս է եղել կատարողականը, և նախարարությունը դպրոցաշինության մասով մենք ունենք այնտեղ հատվածներ, որ համայնքների պրոցեսի տակ է, կա հատված, որը տկենի նախարարության տակ ունենք, չէ՞, և քնտրեի այդ մասով էլ առանձնացնենք, եթե հնարավոր է, կապիտալ ծախսերը քանի տոկոսով են կատարվել պլանավորածի համեմատ, ոչ թե ճշտվածի, և քանի տոկոսով են կատարվել ընթացիկ ծախսերը պլանավորածի համեմատ։ Շնորհակալություն։ Ես փոքր մեկ րոպե խնդրեմ ֆայլը բացելու համար, որպես կարողանամ տնտեսագիտական դասակարգումը ևս ներկայացնել։ Ընդհանուր առմամբ կատարողականը սկզբնական պլանավորվածի համեմատ կազմել է ներողություն, կազմել է 89.3%։ Եթե նշենք կապիտալ ծախսերի մասով առանձնացնենք ապահով դպրոց ծրագիրը, որտեղ հիմնական ծախսերն են կապիտալ շինարարություն, թեև առանձին ծախսային մասեր կան նաև այլ միջոցառումների մեջ, նախնական միջին մասնագիտական կրթության մեջ ևս, ապահով դպրոց ծրագրի կատարողականը կազմել է 15 միլիարդ դրամ, սկզբնական ճշտված պլանի նկատմամբ մոտ սկզբնականի համեմատ կազմել է, եթե չեմ սխալվում, 67.4% կատարողականը։ Իսկ ընթացիկ ծախսերը։ Ընթացիկ ծախսերի մասով մեկ վարկյան պետք է ներողություն խնդրեմ, ես ընդհանուր թվերը հանեմ։ Կարող եք նաև ընթացիկը ասել, երևի թե մոտ ալինելու ինչ-որ կատարողականին, հիմնական կատարողականին, փաստացի ճշտվածին, այսինքն տոկոսը ինչքան է, եթե ասեք, փաստացի ճշտվածի նկատմամբ կատարողականը, ինչպես նշեցի, կազմել է 97.3%։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես այստեղ որպես արձագանք մի հարց էլի, օրինակ ինչպիսին է ֆինանսների նախարարության դիրքորոշումը, երբ կապիտալ ծախսերը արվում են 67%-ով, բայց ընթացիկ ծախսերը 97%-ով։ Այսինքն փաստացի կապիտալ ծախսերը, երբ որ թերակատարվում են, բայց դրա դիմաց ընթացիկ ծախսերը ամբողջապես կատարվում են, այդ ժամանակ դուք ինչ դիրքորոշում եք ունենում հաջորդ տարիների պետական բյուջեների կազմելիս։ Շնորհակալություն հարցի համար։ Որովհետև փաստացի իրական աշխատանքը, որի արդյունքում ձևավորվում է արդյունքը ապագայի համար, մեծամասամբ կամ հիմնականում կապիտալ ծախսերից է կախված, ասենք օրինակ մնացածին դրանք նախարարության աշխատավարձ ենթադրենք։ Շնորհակալություն։ առհասարակ մոտեցումը կապիտալ և ընթացիկ ծախսերի տեսանկյունից հետևյալն է, սովորաբար ընթացիկ ծախսերը
որպես այդպիսի քնայի աճի տեսանկյունից ավելի քիչ ազդեցություն ունեն համեմատության մեջ, քան կապիտալ ծախսերը, նայած ինչպիսի կապիտալ ծախսեր են, բայց այն կապիտալ ծախսերը, որոնք սովորաբար իրականացնում ենք շինարարության ոլորտում, դրանք քնայի վրա աճ ունեն ավելի մեծ, եւ դպրոցաշինության հետ կապված տվյալ դեպքում կապիտալ ծախսերի այսպես ավելի ցածր մակարդակը պետք է նախ հասկանանք ինչն է պատճառը կապիտալ ծախսերի ցածր մակարդակի, որպես այդպեսի ինչքանով մենք ենք հասկացել, դա պատճառների մի մասը կանանում է նրանում, որ որոշ դեպքերում աշխատանքներն փոքր ավելի ուշ են իրականացվում, հանդունում հանձնումներն ավելի ուշ են իրականացվել, քան որ տարին ավարտվել է, իսկ տարին ավարտվելուց հետո են ներկայացվել փաստաթղթերը, եւ դրա հետ կապված որոշակի խնդիրներ արձանագրվել են, որոշ դեպքերում հնարավոր է նաև կարողությունների հարցնի, բայց այդ դեպքում պետք է խնդրեմ մեր գործընկերները պատասխանեն այդ հարցին, իսկ առհասարակ կատարողականների պարագայում ֆինանսների նախարարության դիրքորոշումը այնպիսին է, որ միշտ ցանկալի է, որպեսզի կատարողականները ապահովեն, որպեսզի կարողանանք մենք ունենալ պլանավորված արդյունքներ։ Պաշինե, ես դիտի նախարարներ այդ հարցը կդամ, հիմա ձեզ որպես ֆինանսների նախարարության կարծիքն եմ ուզում իմանալ, կա կապիտալ ծախս, որը արվել է 67%-ով, հա, ի մոտապես 2/3-ը։ Օրինակ դրա դիմաց աշխատավարձ ստացող մարդիկ 100%-ով աշխատավարձ են ստացել, պարգևատրվել են 100%-ի, այսինքն այնքան ինչքան չափով որ պետք է։ Հիմա այստեղ օրինակ ֆինանսների նախարարությունը որոշակի դիրքորոշում չունի, թե ինչպես է լինում, որ ընդհանրացիկ ծախսը պարտաճանաչ 100% կատարում ենք, բայց կապիտալ ծախսերը կատարել ենք 2/3-ով։ Կապիտալ ծախսերը չի սարկվել, հիմա խոսքը դրա մասին է, մենք ծրագիր ունենք 300 դպրոց, 500 մանկապարտեզ, հիմա եթե 2/3-ով է, նշանակում է, ասենք օրինակ, վերջում ունենալու ենք 200 դպրոց, 400 մանկապարտեզ, եթե այսպես է, հիմա իմ հարցը վերաբերվում է դրան, դրա դիմաց ընդհանրացիկ ծախսերը կատարվել են հենց ուղիղ ճշգրտությամբ։ Հիմա նախարարությունը ինչ դիրքորոշում ունի այդտեղ։ Ես կրթության նախարարին էլ կհարցի կտամ։ Մեր դիրքորոշումը հետևյալն է, որ պետք է առհասարակ պլանավորման պրոցեսը կատարվի կամ կատարման պրոցեսը պետք է կազմակերպել այնպես, որ կարողանանք այն նպատակներին, որոնք որ դրել ենք, հասնենք։ Ընդհանրացիկ ծախսերի 100% կամ բարձր կատարողականը միայն խոսում է նրա մասին, որ այդ մասով համապատասխանաբար ծրագրերը հավանաբար իրականացվել են եւ արդյունքները ապահովել են։ Կապիտալ ծախսերի մասով ենթադրում եմ, որ խնդիրը կանանում է կամ կարողությունների մեջ, այսինքն այդպիսի կարողություններ կամ առկա են համապատասխան ծավալները իրականացնելու իմաստով, կամ խնդիրը վերաբերում է պրոցեսի կազմակերպման մեջ։ Ես կդժվարանամ այս պահին նշել, թե խնդիրը որտեղ է կանանում, բայց իհարկե ցանկալի չի ունենալ ցածր կատարողականներ, եվ այդ իմաստով ֆինանսների նախարարության դիրքորոշումը պարզ է, որ որքան հնարավոր է պետք է այդ պրոցեսը ամբողջությամբ նորմալ իրականացվի, չգիտեմ, հավանաբար պատասխանեց։ Շատ լավ, հարցի մնացած մասը կուղեմ տիկին նախարարին, բայց իհարկե հիմա պարոն Գապրիլյանի փոխանցում խոսքը, բայց շատ կարևոր է, որպեսզի դուք հիմա, երբ որ մենք պլանավորում ենք արդեն հաջորդ տարվա բյուջեն, դիրքորոշում ձեռք բերենք նախորդ բոլորս միասին, նախորդ տարվա կատարողականի դիմաց։ Դա շատ կարևոր է, որովհետև եւ ֆինանսների նախարարությունը պետք է դիրքորոշում ունենա, եւ կառավարությունը պետք է, եւ ազգային ժողովը պետք է դիրքորոշում ունենա նախարարությունը, սրա մասին է խոսքը։ Շատ լավ, ես միգուցե հարցի սկզբանը ճիշտ չեմ հասկացել, ներողություն եմ խնդրում։ Իրականում, այո, մենք հետևություններ արել ենք եւ ներկայիս միջնաժամկետ ծախսերի պլանավորման պրոցեսում մենք պլանավորում ենք կատարել այնպիսի ծախսերի գործընթաց պլանավորում, որպեսզի կարողանանք մինչև 2026 թվականը 300 դպրոցների եւ 500 մանկապարտեզների շինարարությունը ավարտենք, եւ այդ իմաստով առաջիկա միջնաժամկետ ծախսային ծրագրում ձեզ կներկայացվի, նաեւ կառավարությունը կներկայացնի այդ մեր մոտեցումը, ինչպես ենք նախատեսում ըստ տարիների բաշխել ռեսուրսները, որպեսզի այդ արդյունքները ապահովենք։ Այսօր էլ միջոցառումներ ենք ձեռնարկում, որպեսզի ավելի մեծ թափաղորդ ենք պրոցեսին, թվում նաև կառավարման պրոցեսների իմաստով, կոնտրակտների կառավարման տեսանկյունից եւ ռեսուրսների ապահովման առումով եւ կարողությունների ձևավորման առումով, եւ կարծում ենք, որ այսօրվա ամենայն դեպս գնահատականներով հնարավորություն կունենանք ապահովել։ Շնորհակալ եմ, պարոն Սիմոնյան, ես պարոն Պապյանի ասած ավելի պատկերավոր, կոպիտ ասած ուզում ասի այն մարդիկ, ովքեր որ նույն պատասխանատու էին այդ կապիտալ ծախսերի այդ թվում այդ 97% ապահովել, ենթադրենք ինչպես ընթացիկ, այդ ընթացիկի մեջ մտնում են այդ ծախսերը, ովքեր պատասխանատու էին այդ կապիտալ ծախսերի, իսկ եթե հիմա կապիտալ ծախսերի համար տենց 67 են արել, ինչի ենք
97% ապահովել, որ իրանք ստանան գումար։ Խնդիրը էդ էր, բայց ես մի հատ ուրիշ հարց տամ էլի։ Այսօր, որ շինարարությունը կամ կապիտալ ծախսերը մարդիկ նախատեսում են եւ նաեւ իրանց դրա ժամկետից մինչեւ 2-3 անգամ ուշ են անում, այդ նաեւ մասնավորը կարա փաստի իր տան վերանորոգման կամ ինչ-որ գործի դեպքում, որ չկա շինարար կամ շատ դժվար է լինում։ Բայց չեմ ուզում հիմա ասեք կոնկրետ թվեր, բայց մյուս նախարարությունների դեպքում էլ է, օրինակ այսպիսի թիվ, թե ասենք նախարարություն կա, որ կապիտալ ծախսերը էլի 90 եւ ավել տոկոս անում, միայն ԿԳՄՍ-ի դեպքում 67 ունեք տենց տվյալներ։ Միջինացված է սա կանոնում, այսինքն բոլոր նախարարության դեպքում 60-ից 80%։ Այո, ընդհանուր, եթե ես ձեզ ավելի կոնկրետ թվեր բերեմ կապիտալ ծախսերի ընդհանուր կատարողականի իմաստով, կարող եմ նշել, որ խոշոր, ինչպես եւ երեք արդեն այդ հարցը քննարկվեց, ընդհանուր առմամբ կապիտալ ծախսերի կատարողականը 2022 թվականին կազմել է 94%, սակայն եթե հանենք ՊՆ-ի ծախսերը, հա, եթե հանենք ՊՆ-ի ծախսերը, ապա եւ հանենք արտաքին աջակցությամբ իրականացվող ծախսերը, ապա կատարողականը ճշտված պլանի նկատմամբ 91.8% է կազմել։ Ճշտված պլանի նկատմամբ, այո։ Միջինում պատկերը տատանվում է իրականում, ես դժվարանում ես պահին նշել կոնկրետ թվեր, բայց կախված նրանից արտաքին աղբյուրներին, թե ներքին աղբյուրներին հաշվին են իրականացում, թե արտաքին աղբյուրների հաշվին, որովհետև որոշ դեպքերում ունենք ծրագրեր, որոշ դեպքում արտաքին աջակցության ծրագրեր, որոնք չեն իրականացվել, ուղղակի ռեսուրսները չեն տրամադրվել, այդ իմաստով կատարողական է, որոշակի իմաստով ցածր են եղել։